թող ինձ համբուրե իր բերանի համբույրներով, որովհետև քո սերը գինուց լավ է, ախորժելի են հոտոտելիքին քո յուղերը, թափված յուղ է քո անունը, նրա համար սիրում են քեզ օրիորդները, քաշիր ինձ ետևիցդ ու կվազենք, թագավորն ինձ տարավ յուր սենյակները, ցնծանք և ուրախանանք քեզ հետ, քո սերն ավելի հիշենք, քան թե գինին, ուղղությամբ սիրում են քեզ, սյավ եմ ես, բայց գեղեցիկ ով Երուսաղեմի աղջկունք, Կեդարի վրանների նման, Սողոմոնի վարագույրների նման, մի նայեք, որ սևացած եմ, որովհետև արևն է ինձ խանձել, մորս որդիկը բարկացել էին ինձ վերա, ինձ պահապանուհի էին դրել այգիներին, բայց ես իմ սեփական այգին չէի պահպանում, ասիր ինձով հոգիս սիրածը, որտեղ ես արածեցնում, որտեղ ես տավարը իջեցնում կեսօրին, ապա ես ինչու համար թափառականի պես լինիմ քո ընկերների հոտերի մոտ, եթե դու չգիտես ով կանանց գեղեցկագույնը, դուրս եկ հոտի ետևից և արածեցրու ուլերի թովիվների վրանների կշտին, փարավնի կառքին լցված ձիերիս նմանեցրի քեզ, ով ընկերուհիս, այտերդ գեղեցիկ են գինդերովը, պարանոցդ մանյակներով, ոսկի գինդեր շինեն քեզ համար արծաթի կերտվածքով, քանի որ թագավորը իր սեղանի վերա էր, իմ նարդոսը իր հոտը բուրեց, ստաշխի ծրար է իմ սիրեկանն ինձ համար, ստինքներիս մեջ է անցկացնելու գիշերը, հինայի ողկույզ է իմ սիրեկան ինձ համար, Ենգադիի այգեստանումը, ահա գեղեցիկ ես դու, ով ընկերուհիս, ահա գեղեցիկ ես, աչքերդ աղավնիների աչքեր են, ահա գեղեցիկ ես դու, ով իմ սիրեկան, նաև հաճելի, նաև մեր անկողինը դալար է, մեր տների գերանները եղևնափայտ են, մեր առիքները մայր փայտ, ես դաշտերի ծաղիկ եմ, հովիտների շուշան, ինչպես Շուշանն է փշերի մեջ, այնպես էլ իմ սիրելին է դուստրերի մեջ, ինչպես խնձորենին է անտառի ծառերի մեջ, այնպես էլ իմ սիրեցյալն է տղաների մեջ, ցանկացա նստել նրա հովանու տակ և նստեցի, և նրա պտուղը քաղցր է իմ կոկորդում, դուք ինձ խնջույքի սենյակը տարեք, և թողեք մնամ ես իմ սիրո հետ, զորացրեք ինձ յուղերով և խնձոր դիզեցեք վրաս, քանզի այրվում եմ խանդակատ սիրով, թող նրա ձախը լինի գլխիս տակ և նրա աջը թող գրկի ինձ, երդվեցեք ով Երուսաղեմի դուստրեր, հողի և հանդի զորության վրա, որ երբ վեր կենաք, դուք իմ սիրածին չեք արթնացնի, մինչև որ ինքը չկամենա, իմ սիրեցյալի ձայնը, ահա գալիս է նա, վազքով անցնում է լեռների վրայով և ցատկոտում բլուրների վրա, իմ սիրեցյալը նման է այծամի կամ եղնիկի հորթերի, որ լինում են Բեթելի լեռներում, ահա նա կանգնած է մեր պատի ետևում և ձգվելով դեպի պատուհանները նայում է ճաղերից, ինձ պատասխան է տալիս իմ սիրեցյալը և ասում, վեր կաց իմ սիրելի, իմ գեղեցիկ, իմ աղավնի, ահա ձմեռն անցավ, անձրևներն անցան գնացին, ծաղիկները երևացին մեր երկրում, էտելու ժամանակը հասավ, տատրակի ձայնը լսվեց մեր երկրում, թզենին իր բողբոջն արձակեց, ծաղկած որդերը տարածեցին իրենց հոտ,
վեր կաց իմ սիրելի, իմ գեղեցիկ, իմ աղավնի, ով իմ աղավնյակ, դու որ պատը սպարվել ես վեմի հովանու տակ, ցույց տուր քո երեսն ինձ և լսելի դարձրու ինձ քո ձայնը, քանզի քաղցր է քո ձայնը և գեղեցիկ է երեսը քո։ Բռնեցեք փոքրիկ աղվասերներին, որ ապականում են այգիները, որպեսզի ծաղկեն մեր որդերը։ Իմ սիրեցյալն իմն է, իսկ ես նրանը, նա որ հովտում է հոտը շուշանների մեջ, քանի դեռ ցերեկը կլուսավորի և դեռ կշարժվեն ստվերները։ Վերադարձիր ով իմ սիրեցյալ, այծյամի պես կամ եղնիկների հորթերի նման, որ լինում են խնկաբեր լեռների վրա։ Գիշերն անկողնուս մեջ փնտրեցի իմ հոգու սիրածին, փնտրեցի նրան, բայց չգտա, կանչեցի, բայց ինձ ձայն չտվեց։ Վեր կենամ շրջեմ քաղաքում, անցնեմ փողոցներ ու հրապարակներ և փնտրեմ նրան իմ հոգու սիրածին։ Փնտրեցի նրան, բայց չգտա, կանչեցի նրան, բայց ինձ ձայն չտվեց։ Քաղաքում շրջող պահապանները հանդիպեցին ինձ։ Արդյոք չեք տեսել իմ հոգու սիրածին։ Երբ նրանցից փոքրինչ անցա, ես գտա իմ հոգու սիրածին։ Բռնեցի նրան և բայց չթողեցի, մինչև որ նրան իմ մոր տունը չտարա, և այն սենյակը, որ իմ մայրն հղիացել է ինձնով։ Երդվեցեք, ով Երուսաղեմի դուստրեր, հողի և հանդի զորության վրա, որ երբ վեր կենեք, դուք իմ սիրածին չեք արթնացնի, մինչև որ ինքը չկամենե։ Ահա դու, ինչ գեղեցիկ ես, ով իմ սիրելի, ինչ գեղեցիկ ես։ Քո աչքերը նման են աղավնիների հարսնաքողի տակ, քո վարսերը նման են այծերի հոտերի, որոնք իջնում են գաղադիից, քո ատամները նման են խուզած ոչխարների հոտերի, որոնք ելնում են լողավազանից, բոլորն էլ զգուշարար են, և ոչ մի ստերջ չկա նրանց մեջ։ Քո շուրթերը նման են որդան կարմիր թելի, և գեղեցիկ է քո խոսքը քո շուրթերի։ Քո այտերը նման են կիսած նռան հարսնաքողի տակ, քո պարանոցը նման է դավթի աշտարակին, որ շինված է թալպի օդում, 1000 վահան է կախված նրանից, նաև ռազմիկների բոլոր նետերը։ Քո երկու ստինքները նման են այծյամի երկվորյակ վպուների, որոնք արածում են շուշանների մեջ մինչև ցերեկն անցնի և ստվերները շարժվեն։ Ես էլ առանձին գնամ զմուրսի սարը և կնդրուկի բլուրը։ Դու բոլորովին գեղեցիկ ես, իմ սիրելի, և ոչ մի արատ չկա քո մեջ։ Եկ Լիբանանից, ով հարս, այստեղ եկ Լիբանանից, արի անցիր հավատքի գագաթից, Սանիրի և Հերմոնի կատարներից, առյուծների որջերից և ինձերի լեռներից։ Կարոտով լցրիր մեր սիրտը, ով մեր քույր հարս, քո մի հայացքով, քո պարանոցի մի մանյակով, կարոտով լցրիր սիրտը մեր։ Մեղր է կաթում քո շուրթերից, քույր իմ հարս, մեղր ու կաթ կա քո լեզվի տակ, և քո զգեստների հոտը նման է կնդրուկի հոտի։ Փակված պարտեզ ես, քույր իմ հարս, փակված պարտեզ և կնքված աղբյուր։ Քո տնկինները նռնենիների դրախտ են մրգատու ծառերի պտուղներով, նոճով ու նարդոսով, նարդոս են ու քրքում, խնկեղեգն ու կինամոն, Լիբանանի ամեն տեսակ ծառերով զմուրս ու հալուե է, բոլորը լավագույն խնկերով հանդերձ։ Մուրաստանների աղբյուր են և կենդանի ջրի ակունք, որ բխում է Լիբանանից։ Վեր կաց հյուսիսի քամի և եկ հարավի հով, փչիր իմ պարտեզի մեջ և թող իմ խնկերն իրենց բույրը տարածեն։ Թող իմ սիրեցյալն իջնի իր պարտեզը և իր ծառերի պտուղներն ուտի։ Ես իմ պարտեզը մտա, քույր իմ հարս, զմուրս քաղեցի իմ խնկերի հետ, հացս կերա իմ մեղրով, իմ կաթի հետ խմեցի գինիս,
Կերեք ով իմ սիրելիներ, խմեցեք և հարբեցեք ով իմ սիրելիներ։ Ես քնած եմ, բայց իմ սիրտն արթուն, իմ սիրեցյալն է, նրա ձայնն է դուռը բախում։ Բաց քույրիմ, ով իմ սիրելի, ով իմ աղավնի, իմ կատարյալ։ Գլուխս ահա թրջվել է ցողով, մազերս գիշերվա շաղով։ Ես հանել եմ իմ պատմությանը, ինչպես հագնեմ այն, ես լվացել եմ իմ ոտքերը, ինչպես կեղտոտեմ դրանք։ Իմ սիրեցյալը ձեռքը ձգեց պատուհանից, և որովայնը սարսռաց նրա համար։ Վեր կացա դուռը բացելու իմ սիրեցյալի համար, իմ ձեռքերիցս զմուրս կատեց, և իմ մատներից զմուրսը լցվեց փականի բռնակի վրա։ Ես բացեցի դուռը իմ սիրեցյալի համար, բայց նա գնացել էր արդեն, և խելքս մաղվեց նրա խոսքի համար, փնտրեցի նրան, բայց չգտա, կանչեցի նրան, բայց ձայն չտվեց ինձ։ Ինձ գտան քաղաքում շրջող պահապանները, խփեցին և վիրավորեցին ինձ, իսկ պարիսպների պահակները քողս հանեցին իմ վրայից։ Երդվեցեք ով Երուսաղեմի դուստրեր հողի ու հանդի զորության վրա, եթե դուք գտնեք իմ սիրեցյալին, կպատմեք նրան, որ ես այրվում եմ նրա սիրուց։ Ինչով է առավել քո սիրելին մյուս տղաներից, ով գեղեցիկդ կանանց մեջ, ինչով է նա առավել, որ այդպես երդվեցնում ես մեզ։ Իմ սիրեցյալը սպիտակ է և կարմիր, ընտրյալ է 10,000-ից, նրա գլուխը ոսկի է ազնիվ, նրա մազերը գանգուր են, սև ինչպես ագռավ, նրա աչքերը նման են աղավնիների հակված առատ ջրերի վրա, կաթով լվացված և թառած առատ ջրերի վրա։ Նրա ծնոտները նման են խնկյա անոթների, որոնք ինչպես օծման յուղեր անուշահոտություն են բերում։ Նրա շուրթերը շուշաններ են, որոնցից առատ զմուրս է բխում։ Նրա ձեռքերը ճախարակված ոսկի են, նրա որովայնը փխոսկրյա տախտակ է, շափյուղա քարերով ընդելուզված։ Նրա սրունքները մարմարյա սյուներ են, հաստատված ոսկե խարիսխների վրա։ Նրա տեսքն ասես Լիբանանի ընտիր եղեգնափայտ լինի։ Նրա կոկորդը լի է քաղցրությամբ և ամբողջովին հաճելի է նա։ Այսպիսին է ահա իմ սիրեցյալը, ով Երուսաղեմի դուստրեր, այսպիսին է իմ հոգու սիրածը։ Ուր գնաց քո սիրեցյալը, ով գեղեցիկդ կանանց մեջ, որ կողմը գնաց քո սիրեցյալը, որ մենք էլ քեզ հետ որոնենք նրան։ Իմ սիրեցյալն իջավ յուր պարտեզը, խնկածաղիկների մարգերի մեջ, որ հոտն արածեցնի Բուրաստաններում և Շուշաններ քաղի։ Իմ սիրեցյալն իմն է, իսկ ես նրանը, նա որ հովտում է հոտը Շուշանների մեջ։ Դու բարեկազմ ես իմ սիրելի, ամբողջովին հաճելի ես և Երուսաղեմի պես գեղեցիկ զարմանալի հորինված։ Թեքիր աչքերդ ինձնից, քանզի դրանք սիրով արբեցրին ինձ։ Քո վարսերը նման են այծերի հոտերի, որոնք իջնում են գաղադիից։ Քո ատամները նման են խուզված ոչխարների հոտերի, որոնք ելնում են լողավազանից, բոլորն էլ զգուշարար են։ Ոչ մի ստերձ չկա նրանց մեջ։ Քո շուրթերը նման են որդան կարմիր թելի, և գեղեցիկ է քո խոսքը քո շուրթերին։ Քո այտերը նման են կիսված նռան հարսնաքողի տակ։ Թող 60 թագուհի և 80 հարճ լինեն, թող ազնիվ օրիորդներ ունենան արքան։ Մինչդեռ մեկն է իմ աղավնին, իմ կատարյալը, իր մոր միակն է նա, իր ծնողի ընտրյալը։ Դուստրերը տեսան նրան և երանի տվին, թագուհիները և հարճերը գովեցին նրան։ Դուստրերը և թագուհիները տեսան հարսին և երանի տվին նրան։ Ով է սա, որ ելնում է ինչպես առավոտ, և գեղեցիկ է ինչպես լուսին, ընտիր ինչպես արեգակ, զարմանալի հորինված։ Ես ընկուզենիների պարտեզն իջա նայելու, թե առուներն ինչպես են ջրում, տեսնելու, թե արդյոք ծաղկել է որդատունկը,
Ծաղկել է արդյոք նոճին, ծաղկել է արդյոք նռնենին։ Այստեղ քեզ կտամ իմ ստինքները, հոգիս չիմացավ, բայց ցանկությունը ստանում է ինձ, ինչպես Ամինադաբի կառքը։ Վերադարձիր, ով սոմնացիր, վերադարձիր, որ մենք տեսնենք քեզ։ Ինչ եք տեսնում այդ սոմնացու վրա, որ գալիս է դեպի մեզ ձորաբանակի գնդերի նման։ Որքան գեղեցիկ է քո քայլքը կոշիկներով, ով Ամինադաբի դուստր։ Քո ազդրերի ձևը նման են ճարտար վարպետի հղկված ուլունքների։ Քո պորտը ճախարակված ըմպանակ է, քո որովայնը ցորենի շեղջը ծածկված շուշանով։ Քո երկու ստինքները ասես այծամի երկվորյա կուլեր են։ Քո պարանոցը փղոսկրի աշտարակ։ Քո աչքերը նման են Եսեբոնի ծովակին բազում դուստրերի դարպասների մոտ։ Քո քիթը նման է Լիբանանի աշտարակին, որ նայում է դեպի Դամասկոս։ Գլուխդ քո վրա նման է Կարմելոսին, մազերիդ հյուսերը կարծես ծիրանի լինեն, ասես թագավոր ես թագը գլխիդ հանդիսարանների մեջ։ Որքան գեղեցիկ, որքան քաղցր ես դու սերին, քո քնքշության մեջ։ Քո հասակը նման է արմավենու, իսկ ստինքներդ ողկույզների։ Բարձրանամ արմավենու վրա, ձեռքս ձգեմ նրա ճյուղերուն և թող քո ստինքները լինեն խաղողի ողկույզների պես, քո ռունգերի շունչը խնձորի հոտի նման և քո կոկորդը ազնիվ գինու պես։ Այն ուղին գնում է իմ սիրեցյալին, հոսելով ննջողների շրթների ատամների վրա։ Ես իմ սիրեցյալինն եմ, և նա պիտի վերադառնա ինձ մոտ։ Եկ իմ սիրեցյալ, ելնենք ագարակները, գիշերենք շեների ու պարտեզների մեջ վաղ առավոտյան այգիները գնանք, տեսնենք, թե արդյոք ծաղկել է որդատունկը, ծաղկել է արդյոք նոճին, ծաղկել է արդյոք նռնենին։ Այնտեղ քեզ կտամ իմ ստինքները։ Մանրագորներն իրենց հոտն են բերում, մեր դռների մոտ ամեն տեսակ հին ու նոր մրգատու ծառեր կան, որ իմ մայրն է տվել ինձ։ Ես պահել եմ քեզ համար իմ սիրեցյալ։ Ով իմ սիրեցյալ, երանի թե իմ եղբայրը լինեիր մորս կաթով սնված, և երբ հանդիպեի քեզ դրսում, համբուրեի քեզ և ոչ ոք չնախատեր ինձ, վերցնեի քեզ բերեի իմ մոր տունը, այն սենյակը, ուր նա հղիացավ ինձնով, քեզ ազնիվ գինի տայի խմելու, օշորակ տայի իմ նռնենիներից։ Թող նրա ձախը լինի գլխիս տակ և նրա աչը թող գրկի ինձ։ Երդվեցեք, ով Երուսաղեմի դուստրեր, հողի ու հանդի զորության վրա, որ երբ վեր կենաք, դուք իմ սիրածին չեք արթնացնի, մինչև որ ինքը չկամենա։ Ով է սա, որ գալիս է սպիտակ հագած, գալիս է հենած իմ սիրեցյալին։ Փեսան ասում է, ես քեզ կարթնացնեի խնձորենու տակ, այնտեղ քո մայրը երգնել է քեզ, այնտեղ քո ծնողը ծնել է քեզ, ինձ իբրև կնիկ դիր քո սրտի վրա, իբրև մատանի դիր քո աջ ձեռքին, քանզի հզոր է սերը մահվան պես, խանդը դաժան է դժոխքի նման, նրա թռիչքը նման է հրիբոցի թռիչքին։ Առաջ ջրերը չեն կարող սերը մարել, և ոչ էլ գետերը կարող են արգելել այն։ Եթե մի մարդ իր ողջ հարստությունը տար սեր գնելու համար, նրան արհամարելով կարհամարեին մարդիկ։ Մեր քույրը փոքրիկ է և դեռ չունի ստինքներ, ինչ պիտի անենք այն օրը, երբ գան նրան ուզելու, եթե Պարիս լիներ նա, վրան արծաթե աշտարակներ կկանգնեցնեինք, եթե դուռ լիներ նա, եղևնափայտի տախտակներ կշինեինք վրան։ Ես Պարիսն եմ, և իմ ստինքները նման են աշտարակների։ Նրա աչքին ես երևում եմ ինչպես մեկը, որ իր խաղաղությունն է գտել։ Սողոմոնը մի այգի ուներ Բելեմատնում, իր այգին նա տվեց պահապաններին։ Նրանցից յուրաքանչյուրը 1000 արծաթ պիտի բերեր պտղի փոխարեն։ Իմ այգին իմ առջևն է 1000-ը Սողոմոնին, և 200-ը պահապաններին, որ պահում են նրա պտուղը։ Դու, որ նստել ես պարտեզների մեջ և ուրիշները լսում են քեզ, քո ձայնը լսելի դարձրու նաև ինձ։ Փախիր իմ սիրեցյալ այծամի պես։
կամ եղնիկների հորթերի նման, որ լինում են խնկաբեր լեռների վրա։